Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ս հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp Viber +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Աղջիկներ, աղջիկներ, աղջիկներ ուր եք, ау, գրիկ, գրիկ, հա Կարենս ջան, գրիկ խնդիր ունենք, ես կուլիսներից էի գալի, այնտեղ ամեն ինչ նորմալ է, մարդ չկար, գրիկ ջան, որ ուշադիր նայես, բեմում էլ մարդ չկա բացի մեզանից, օրո, գրիկ աղբորպես մի հատ զանգի տնանք ունեն, Կար ջան, եթե ուզում ես իմանաս աղջիկներ ուր են, զանգի Լուիզին, հաստատ իրա մատը խառն է, զանգի, դուքով կխոսած տարիքը կհարգես։ ասում է բաժանորդը ժամանակավորապես անհասանելի է կամ գտնվում է ռադիոծածկույթից դուրս։ Դե բա չի ասելու բաժանորդը ժամանակավորապես փիդրում է աղջիկներին, ոտերն է շպրտում է ռադիոծածկույթից դուրս։ Ֆայմա էլի։ Չէ, քեզանից խեր չկա։ Պոնջ Զիրոյան։ Աղբեր։ Հա, կար ջան, մի վարքան, ասա սթորիզը չի, ես մի պատրաստ չեք, ես ինչա ձեր վիճակը։ Կար ջան, բայց մեր հերթը չի, մենք պարից հետո ենք։ Պոնջ, ես թրաշվում էիր, թե էլի փնթիավարի տորթ ես կերել։ Չէ, ես մեկը թրաշվում էի։ Բա դու ինչ էիր անում, Զիրոյան։ Իսկ ես թրաշում էի, ապա։ Չէ, դու գնալով դառնում եք ավելի անտանելի ու ոչ ադեկվատ։ Գոր։ Ճիշտ է։ Ես ճիշտ եմ տենում։ Հա, կար ջան, ասա։ Տղեկ, կարող է մեր ակումբը թուղթ ու գիրեն արա, ես տեղյակ չեմ։ Կար ջան, էդ ինչից ենթադրեցիր, որ։ Քեզանից, Գոր ջան, ես ինչա վիճակը։ Դե ես այսօր ելույթ չունեի, նենցա որ հագել եմ նենց, ոնց որ առօրյայում հագնում եմ։ Չես տեսել ինձ։ Սենց հարմար է։ Չէ, նես չի որ մեզ սենց հարմար չի, մեզ էլ է սենց հարմար վրետ կայֆավա տնելը։ Դղերք, աղբորպես մենք լուրջ խնդիր ունենք, աղջիկները չկան։ Աղբերը շատ ավելի լավ։ Սրանից հետո Women's Club-ի անունը կփոխենք, կդարձնենք Words Club։ Բայց ճիշտ ասում, իսկականից Words Club Զիրոյանի թրաշած ոտերով։ Ես էլ էի ասում։ Բայց դուք էլ ոնց որ աղջիկներից վատ իրար միս չեք ուտում, կարող է այսօր բացումը դուք անեք տղերք։ Ոյ։ Ոնց ես այդ պատկերացնում, Կար ջան։ Շատ հասարակ, Պոնջ ջան, դու կլինես Մաշայի տեղը, Գորը կլինի Տոմայի տեղը, հիմա քեզ Գորը կասի այ շաուրմի արձան։ Որ իրանք ասես վիզիտ կպոկեմ, այ բանանի չիր, այսպես վիրավորեք ինչ կա դրա մեջ բառ։ Չհասկացա։ Դու հենց որ մեզ վիրավորեցիր, Կար ջան։ Տղերք, մի ձև պետք է տակից դուրս գանք, աղջիկների արածը պետք է շտկենք։ Կար ջան, մենք իրաց լակոտը չենք։ Հեսա կզանգեմ կգա։ Հա որ։
Չարես ջան, դու իմ հեղինակության ու վեսի վրա կասկածում ես։ Մանավան վեսի։ Իմը լրիվ ուրիշ լեվել է, այսա զանգեն զառային կգա։ Դե փորձ։ Զանգի։ Ձեր հաշվի մնացորդը բավարար է զանգ կատարելու համար։ Անասանելի է, Ես լսա։ Սպասեք, ես զանգեմ Լիլիին, մի վարքյան։ Ալո։ Լիլի, ուր եք։ Իսկականից ուր եք, հազարատ գործ կա, մարդը իրա կարևոր գործերը թող է եկել է բեմ, ուր եք։ Մենք ձեր լատկոտը չենք։ Ոայ աղջիկներ, ես ինչ հետաքրքիր բան եղավ։ Մի հոգի զանգել է, բայց 3 հոգի են խոսում։ Լիլի, ինչն է հետաքրքիր, բարձրախոսով ենք հետդ խոսում։ Բայց կարճ է, ես բարձրախոսով չեմ խոսում, ես հեռախոսով եմ խոսում։ Լիլի, մեծերից ով կա կողքդ։ Ու իսա տեղ չի։ Լիլի, հենց հիմա փոխանցի Զառային։ Ալո, Զառա, ուր եք։ Կարջան, հենց հիմա Ծաղկաձորից դուրս են գալիս։ Զառա, ինչ ես խոսում, նկարահանումը սկսվել է, ինչ Ծաղկաձոր։ Գիտեմ, կար 3 րոպեից կլինենք պավիլյոնում։ Զառա, ձեռ ես առնում, 3 րոպեն ոնց եք Ծաղկաձորից հասնում Երևան։ Կարջան, ձեռ չեմ առնում։ Մենք 3 րոպեից հաստատ կլինենք պավիլյոնում։ Մեզ աշխարհի ամենալավ տաքսիստն է բերում։ Նա լավ տաքսիստ ով է Զառա, ով որ միշտ մանր ունի։ Թե որ տապաշկեքը մենակ տունն է հագնում։ Թե որ հրապարակից տուրիստներին չի տանում հրապարակ, Զարյա։ Բան չեմ հասկանում։ Լավ տղեր, բարի ժամը եկավ, գնացեք պատրաստվեք ստորիզների միջև տերնենք ինչը։ Կարեն։ Կոնչ, աղբոր պես հավեսը չունեմ, Մարս ջան, գնա պատրաստվելու։ Կար, բայց Նվաներ, արա, ոնց արիր արա, ես ես արա։ Shouldn't have been letting connection. If you stop it, you better what you give it. You think it can be caught up. I don't really want to hear you say it. Ring. It keeps telling me to ring down. Chérie, plus. You're really messing with us all bounce. Բարև, Women's Club։ Սիրելի բարեկամներ, տաքսի ֆիլմաշարի, աշխարհահռչակ եւ սիրված դերասան Սամիլասերին Women's ակումբում Ինչպես միշտ Սոնայեսյան, Dance Studio եւ իհարկե Women's Club-ի մեր գեղեցկուհիները, շնորհակալություն։ Bonsoir, Mr. Chéri. Bienvenue en Arménie, bienvenue au Women's Club. Je vous souhaite une agréable soirée. Merci, vous aussi et à vous aussi. S'il vous plaît, prenez votre place. Վերջնական ես գժվել աղջիկ ջան։ Ծաղկաձորում հայեր են ապրում ու խոսում են հայերեն, պատկերացնում ես։ Վայ, բայց թվաց Սամին ծաղկաձորցի է, ու իրեն բոլորը նույն լեզվով են խոսում։ Ոնց է եկել, ոնց որ ոչ մի բան չի եղել, հա։ Տոման ուր է։ Տոման։
Տոմ։ Ուրա։ Ինչ է եղել։ Արի, ինչ է եղել։ Իրոք սպասի, ուրա։ Սպասի։ Ուրան բելազի զապասկալոս երացնոց։ Նա դզվելը, ազրովեցի բրզգավիկ։ Խոշը ոնք դզվեմ, ինչ ես ինձ մտցրել բագաժնիկի մեջ։ Չեգարիկ, բայց դու ինքդ էիր ուզում հետևը նստեի։ Բայց ոչ այդքան հետ։ Համեն ես ուզում էի նստեի, ոչ թե պարկեի։ Մի հատ հանգստացեք հլը, մի վիճեք։ Մի հատ ասեք տնան ոնց եք, նորմալ է ամեն ինչ։ Ահակար, չես պատկերացնի ինչ լավ էր։ Սաղ ճանապարհին նկարվելով եկանք, մի հատ արագաչափ բաց չենք թողել։ Ու ինչի վրա ես այդքան ուրախանում, Լիլի ջան։ Վայ, որ այդքան նկարվեցի։ Հա, բայց Լիլի ջան, հիմա Սամին կգնա, իսկ մեր համար այդ 500,000-ը դեռ մեր վզին կմնա։ Ժողովուրդ, մի վարքյան։ Ես բեմում եմ արդեն։ Ամեն ինչ նորմալ է, ամենակարևորը գիտակցությունները տեղն է։ Հիմա մյուս հարցը։ Ասեք, տեսնեմ Լուիզան ինչի է անհասանելի։ Որովհետև Կարջան, 17-րդ դարում հեռախոսները չեն բռնում։ Իսկ եթե լուրջ Զարա։ Իսկ եթե լուրջ Կարջան, Լուիզան մոռացել էր, որ այսօր նկարահանում ունենք, բայց հեսա շուտ հագնվում ա ու գա։ Ինչքան ժամանակից կհասնի։ Դե ինքնաթիռը ինչքան ժամանակից Դուբայից կհասնի Երևան։ Լուիզան Դուբայում է։ Ես ասեցի։ Կարջան, ես չգիտեի, որ Լուիզան Դուբայում է, չգիտեի, անգամ չգիտեի, ու չգիտեմ ինչի ասեցի, որ չգիտեի։ Լավ, ամեն ինչ պարզ է։ Գնացեք կուլիսներ, վերջապես սկսենք մեր այսօրվա հաղորդումը։ Գնացեք։ Բոնժուր։ Արագացրեք։ Դե ինչ, բարի երեկո, բարի գալուստ, Women's Club։ Մեր ծափարությունները կրկին մեր սիրված եւ անվանի դերասան Սամի Նասերի։ Առաջին անգամ Women's Club-ում։ Առաջին անգամ նաեւ Հայաստանում։ Այո։ Բարի երեկո։ Bonsoir։ Bonsoir. Barև Women's Club։ Այր է խոսանք։ Բարի երեկո, մենակ ետ ենք խոսում։ Մենք ոնց հասկացանք եւս մեկ տաղանդաշատ դերասան է մեզ հետ ներկա։ 13-րդ խաղամաս ֆիլմի, այո, գլխավոր հերոս Բիբի Նասերին։ Մեր ծափարությունները նաեւ ձեզ։ Որտեղ է հասցրել լինել պարոն Նասրին։ On a visité les caves du cognac de Yerevan. Ես հասկացա, էլ մի թարգմանեմ։ Նայ գործարանի մառաններն ենք այցելել այսօր։ Իսկ մենակ այցելել։ Le musée Charles Aznavour. Օ։ Oui. On voulait Մենք չէինք էլ կասկածում։ On a dégusté aussi le vin, oui. Մի անգամից ենք այցելել նաև համտես ենք արել գինու ինչ խոսք։ Օ, եւ ամենաշատը հայկական ինչն է դուր եկել, հայկական խինկալին։ On fait goûter un cognac 172 ans. 172 ans. D'âge. Cognac. On n'avait jamais vu ça. Կոնյակ ենք խմել 172 տարեկան, երբեք չէինք փորձել։ Դա։ Լուիզի տարիքի կոնյակ են խմել։ Ամենաշատ հետաքրքրող հարցը, հայ տաքսիստները ոնց են առաջին հայացքից, էլի ասենք։ J'ai pas vu de taxi, Léon, ça c'est bizarre, c'est une bonne question. Aucun. Շատ լավ հարցեր, ոչ մի տաքսիստ դեռ չեմ հանդիպել։ Առանց դրա չի կարելի վերադառնալ ետ Հայաստանից, դա պարտադիր պայման է։ Ոչինչ, մենք այսօր կծանոթացնենք մեր։ Ասեք, որ ինքը հաստատ տեսել է իրանց, պրոստը չի պատկերացրել, որ իրանք կանան տաքսիստներ։ Դի ձեր պատկերացած տաքսիստները չեն։ Ah, c'est des clandestins. Ընդհատակյա տաքսիստներ են, հա, ասեմ մի անգամ։ Երևան գալուց ինքնաթիռի մեջ չեն մոտեցել, ասեն տաքսի պետք է, ինքնաթիռի մեջ։ Si, déjà, mais déjà à Moscou, déjà. Ils nous ont attrapés. Ֆրանսիայից են արդեն ասել։ Մոսկվայից արդեն արդեն։ Նա Մարիա։ Պարադոքս է, էլի, օրինակ պարոն Նասերին, հա, տաքսի ֆիլմից հետո, այսինքն տաքսիստ լինելուց հետո գործերը միանգամից լավացան, չէ՞։ Դարձավ աշխարհահռչակ, որտեղ Հայաստանում սովորաբար հակառակն է լինում, լավ գործ ես լինում, հետո ես տաքսի։ Բայց հիմա Մոսկվայում ապրում, գնացել է որ դե տակտա։ Ouais, c'est un peu ça, ouais, l'histoire. Այո, իհարկե դուք ճիշտ։ Mais Պետեր ասում այդքան։
Mais avant Taxi, j'avais déjà fait 32 films. Պետք չէ մոռանալ, որ տաքսիից առաջ 32 ֆիլմում եմ նկարահանվել։ Գիտենք, մենք ամեն ինչ գիտենք։ Comme ça, c'était juste pour... Լավ, ինչևէ երկար ենք մնալ ստեղ։ Ուր խորհուրդ տանք, որպեսզի մեր հյուրերը Si այցելեն։ tu m'invites à dormir chez toi, je peux rester là un mois. Եթե դու ինձ հրավիրես դες մոտ տանը մնալու, այդ դեպքում ես մի ամիս եմ պատրաստ մնալ։ Խնդիր չկա, մեծ սիրո։ Հետաքրքիր ում հետ է եկել եւ ով է հրավիրել արդյոք։ Je suis venu en Arménie avec mes amis arméniens, Louisa. Իմ հայ ընկերների հետ եմ եկել այստեղ, Լուիզայի հետ։ Et mon ami Georges, Եվ իմ ընկեր de Ժորժի, Moscou, ովքեր Մոսկվայում են բնակվում։ qui nous réparent et qui font des soins esthétiques à tous les moscovites et qui sont ravis d'aller dans leur clinique à Moscou. Ովքեր Մոսկվայում են աշխատում, կլինիկա ունեն եւ մենք բոլորս շատ ուրախ ենք եւ գոհ ենք իրենց ծառայություններից օգտվելիս։ Բարի երեկո Լուիզա ջան։ Խնդրում եմ պատմեք ինչպես ստացվեց ավելի մանրամասն եւ մեզ հասկանալի лезвով։ Хорошо, я буду говорить по-русски. Добрый вечер еще раз всем. Меня зовут Луиза. Мы приехали вместе с Сэмми, с Биби в Армению для того, чтобы они наконец-то увидели эту великую страну. Мы познакомились с ними года 3 назад. Мне позвонил мой друг и сказал, что у меня прилетел друг из Франции. У него что-то очень сильно болит зуб. Можно я привезу его к тебе? Я говорю, ну, конечно. Ну, для тебя это будет сюрприз. Я говорю, хорошо, привози, конечно. И тут он приезжает с Сэмми. И спустя 3 года мы достаточно хорошо дружим и уже работаем вместе. И подарили, конечно, ему потрясающую улыбку. Да. У нас стоматологическая клиника Smile Studio. Փաստորեն այդ գեղեցիկ ֆրանսիական ժպիտի հեղինակը հայեր են։ Да, это точно. Մեր ծափարությունները ձեզ Լուիզա։ Ես ասում եմ ծանոթ է ժպտում, մի տեսակ ծանոթ է ժպտում։ Մի տեսակ հոգեհարազատ բան կա ժպիտի մեջ։ Դե շնորհակալություն եւս մեկ անգամ բարձր ծափարենք մեր հարգարժան հյուրերին։ Բարձր ծափարենք։ Ավելի բարձր, հայկական հյուրընկալության համաձայն շռայել եք մեր ծափարությունները մեր հարգարժան հյուրերին։ Լավ, մենք շարունակում ենք սիրելի բարեկամներ, հիմա այստեղ դուրս կգան մարդիկ, ովքեր ստորիզներ անում են ոչ թե Instagram-ում, այլ բեմում։ Նրանց կազմը ամփոփող է Պոնչ Զիրոյան եւ իհարկե Women's Club-ի մեր աղջիկները։ Ձեր բարձր ծափարությունների ներքո գնացին։ Position like a gun, boom, flick, on a dick, make them come quick. I be getting money, if you mad, you a bum chick. Rollie on my wrist, walking lick, diamonds twerk quick. When I do a show, got the crowd doing mosh pit. And if you bitches want war, I'ma find the kid. Rollie on my wrist, walking lick, diamonds twerk quick. When I do a show, got the crowd doing mosh pit. Բարի երեկո, Women's Club. Բարի երեկո, Women's Club. Bonsoir, ինքներս մեզ. Bonjour, Zinedine Zidane. Nicolas Sarkozy. Բարի գալուս Հայաստան։ Ես այդ կա։ Զիրոյան, բլդուղ։ Այսքան էր իմ ֆրանսերեն իմացությունը։ Բեմում stories edge-ն է եւ միանգամից առաջին story-ն պատկերացրեք աշխարհի ամենաքյարթ ու տղեն դարձել է ոստիկան։ Ինչ է տեղ կատանում։ Ո՞ր մլիցեք, ուր են արա մլիցեք։ Շնորհակալություն։ Հաջորդ story-ն թատրոնում։ Նատալի Պաչն։ Լովելի Սամսոն թատրոնում ենք է ախորը։ Պրոստը թատրոնում ենք Սամսոն հազար աչկանայում են ինեսի մեսին ամուր։ Սամսոն դի Ողջի դորի նոր Պաչը միսկը նոտորիս նոր Պաչը։ Գրնասաններ, ուշադրություն վարակույրը բացվում է պատրաստ։ Աղոթալս այս գիշեր դասամոնա։ Nicolas Sarkozy. Պատկերացրեք հաջորդ story-ն խաղամոլները։
Վալետ, Դամա, Կարոլ, Տուզ, Վախ, խորա, Հողերը տար ապեր, Կրվարա, Խաղ կա ապեր էլի, Ապե հա, խաղ կա անգեր, կանգած վրա եմ խաղում։ Արա սեղան վրա չեն խաղում։ Աղբերս, Գժվեցի։ կանգած տական, դու սուս մաքսի կկրեմ, Էլի այդ տղա, ինչքան կա։ Էլի քաշո։ Օֆիկ ջան, ոչ։ Հետո կարտել եմ։ Գնաց, 8, 10, Վալետ, Դամա, Կարոլ, Տուզ, Էս էին ուզում, հա։ Օպաջան, Դե ես գնացի, հաջող։ Արի, լավ ես։ Օրա սաղ կրվարա։ Սաղ կրվար ապեր։ Արա դե ջանդամ թե վաղը մազերս չեմ կդրես, 1000-ն եմ գնում ան։ 8 Շնորհակալություն, հաջորդ ստորին պատկերացրեք ամուսինը կնոջը տարել է անտառ արջի որսին։ Արի, Ազիզ, Արի։ Ախում եմ։ Արջի որսը իր նրբությունները ունի, ասենք կարա հալնի դեմդ ապասնի բանի մեջ ընգնես, խոսքի կարա գլուխդ կծի, ասենք արջը, շատ ապասնի, արջը ջանով է, էլի ինքը մի քիչ փրճոտ է ու վրա տան։ Արտակ վախում եմ։ Մի վախի, ցելմա դեմդ հանգար չվախտես, մի անգամից գյուլի։ Արջը։ Շնորհակալություն Նիկոլա Սարգսյան։ Հաջորդ ստորին պատկերացրեք որդին վերադառնում է տուն։ Աջան, ինձ դպրոցում 10-ի բեյ տղեկը տպել են։ Ոնց 10-ի բեյ տղեկը քեզ տպել են։ Հա, 10-ի բեյ տղեկից տպել են։ 10-ի բեյ տղեկը քեզ տպել են։ 10-ի բեյ տղեկից տպել են։ Այ քորա, խի արա։ Ասեցի գնա խանութից սիգարետ բեր, չգնացի տպեցին։ Ոնց արա, ասին գնա խանութ սիգարետ բեր, չգնացի տպին։ Ուի։ Սպասի սա գալիս է։ Բա գնում ես դրանց տպես։ Դու չարա սիգարետը հասցնեմ, դրանք ֆազ են։ Ժակ Շիրակ։ Հաջորդ ստորին պատկերացրեք բլանդզինկաների դուել։ Շնորհակալություն եւ մեր վերջին ստորին տանը։ Ինչ ալը կյանքը։ Զարմար, ինչ է։ Ասե։ Ես լացում ուղ չի ասա։ Ճիշտ ուղայնանա։ Չգիտեմ։ Ինձ բռնաբարել է։ Ոնց բռնաբարել են աղջի։ Այդ է։ Մեր ներքևի օրևոն Սուրոն։ Ոնց Սուրոն արա, խի արա։ Ասեց, որ դու իրան 50,000 դրամ պարտքես, այդ պարտքը չես տալիս ու դրա դիմաց ինքը ինձ բռնաբարել։ Ես կոսի զանգեմ էտ Սուրոին։ Ալո, արա Սուրո, էդ եվ պանից է $100 $50,000 դրամ, արա, էդ 1400 դրամը բեր շուտ արան է։ Մերսի։ Շնորհակալություն, այսքան էր այսօր Stories Edge-ը, ձեզ լավ տրամադրություն։ Նիկոլա Փաշինյան։
Նորույթ շուկայում։ Ջինջ մրգօղիներ արտադրված միայն մրգերից։ Բոնջիրոյամ եւ երկևումս կլաբի մեր աննման աղջիկները, մեր բարձր ծափարությունները կրկին։ Շնորհակալություն։ Բրեդլի Կուպերը չաղացավ 20 կիլոգրամ սնայպեր ֆիլմում նկարահանվելու համար։ Շայա Լաբաֆը հեռացրել է առողջատամը Զայրույթ ֆիլմում նկարահանվելու համար։ Գրիգը այս ստենդափը պատրաստելու համար 25 տարի նստել է ամենատարբեր տաքսիներ։ Բարձր ծափարություններ, որովհետև բեմը արտակում է Գրիգը։ Հայաստանում կա մոտավորապես 80 կուսակցություն, այսինքն կա երկիրը ոտի անելու 80 ծրագիր, չհաշված տաքսիստները։ Իսկ Հայաստանում կա մոտ 20,000 տաքսիստ։ Բարի երեկո, բարի գալուստ Women's Club։ Ես այսօր որոշել եմ խոսել տաքսիներից, միասին եկեք խոսանք տաքսիստներից, ինչի՞ չէ, իրանք բոլորի մասին խոսում են, այսօր մենք իրանցից խոսանք։ Ուզում եմ սկսել մի հատ իրական պատմությունից անկեղծ, որը տեղի է ունեցել իմ հետ մի քանի օր առաջ։ Նստում եմ Երևանի տաքսիներից մեկը, վարորդը նայում է միանգամից, որ ասում եմ, հա։ Ու եմ որ սաղ ճամփին։ Այ գրիկ, վայ։ Այ գրիկ, վայ, գրիկ։ Գրիկ, արա, գրիկ, արա, այ գրիկ, վայ, գրիկ, ընգան անջատում զանգը, վայ, գրիկ, արդեն ուզում է իշնեի, գումարը տվեցի, ասեց, դեկը բարև ես գրիկին, Զիրոյան ջան։ Տաքսիները Երևանում ապրում են էվոլյուցիա։ Եկեք հիշենք ինչ տաքսիներ կային։ Հիշում եք այն բրոնզի դարի տաքսիները 30 տարի առաջ, են որ մինչև տեղ գնալը պետք է գին խոսա իր հետ, են որ երկար գին էր պայմանավորվում հետ, են որ այնքան երկար էր պայմանավորվում, որ մարշրուտկով ավելի արագ կհասնեի, այդպես շատ երկար։ Բայց փոխվեցին ժամանակները, եկավ Միշնադարը տաքսիների, Զանգերով տաքսիների դարաշրջանը, Մուննաթով դիսպեչեր կնանիքի դարաշրջանը, որ զանգում էր ասում էր մեքենա, ընդեից 15 րոպեից ձեզ կմոտենա տեղին գույնի վազ 21-31 մակնիշի մեքենա 738 տատված մեկ պետամարանիշները բուստատի կլնեք բակ մտնի անգր ու այն որ հանգարց մի քիչ էլ ուշանում էր, զանգում էր ասում էր մեքենան ուրա ընկեր ջան, հեսա շուտով կմոտենա, բայց նորմալ էր, չմոռանանք Միշնադար էր, նորմալ էր Մուննաթը, որ դե այդ վաղտ Մուննաթ չեն գալի, պոլիկլինիկայում մտնում էր տաչ տրով մտի անալիզը տաննի, պասպորտ սեղանում, 2-3-4 ճապի լուսանկար, ժեքում, վաղը կգաք, ուրիշ տեղ, խաչը պաչի տաղա ջան, բայց անցան ժամանակները, Մուննաթչիների ժամանակը անցավ, Նոր Հայաստանում ենք ապրում էլ ոչ մեկ Մուննաթ չի գալի, Նոր Հայաստանում Մուննաթ է գալի մի հոգի, չէ լավ, դե Շարմազանովը, լավ, ՀՀԿ նախկին դիսպետչերը, բայց զգացել եք, որ մենակ մենք չենք, որ չենք սիրում դիսպետչերներին, վարորդները ոնց չեն սիրում, են որ կապ են տալիս, կենտրոն ուղղությունս կոմիտաս ընդես, բանի էր ճանարդ, են որ մերսի, անջատ մեր լուչտ մեր է։ Բայց ժամանակները փոխվեցին, եկան նոր ժամանակներ, եկան հավելվածով տաքսիների ժամանակները, հայերեն ասած application-ներով տաքսիները, որտեղ արգելված է վարորդներին քֆուր տալ, դրա համար մենակ հայոյում են մարդիկ,
ու այդ application-երով տաքսիները զգացել եք շատ խելացի նորարարական տաքսիներ են, շատ տեխնոլոգիաներով հարուստ, դու կարաս նշես քո տեղը, ինքը տենում է քո տեղը, որտեղ ես դու նշել, դու իմանում ես ինքը որտեղից է գալիս, ոնց է գալիս, ինչքանից կհասնի, իր ավտոն ես իմանում, ինքը նավիգացիայով տենում է դու որտեղից ես պատվիր է, ոնց գաս թե, բայց մեկը Հայաստանում զանգում ասում է ախպերս, ձեր հայատեն կապուտ բուտկի դեմով պետք է մտնեն։ Ինչ նավիգացիա, ինչ IT, ինչ application, ինչ 4G, բուտկա, տիպիկ հայկական նավիգացիա, ու նենց չի, որ էսի կատակա, իսկականից շատ ճիշտ է, որովհետև application-ը կարա կախի, ինտերնետը կարա վերջանա, հեռախոսի զայդկեն կարա նստի, բուտկեն, միշտ կա, ինչ եղանակ ուզում ալինի ինքը կա, ու որ ասում են քաղաքապետարն ուզում է բուտկեքը հանի, մի հանեք, քաոս կսկսի քաղաքում։ Միջելոց application-ներ շատ հարմար բան են, դու տենում ես հստակ ոնց է գալիս, ով տաքսի պատվիրում է տեսած կլինի, որ մեկ տաքսի ես պատվում, տենում ես մեքենան ֆռռում է, ֆռռում է, այսպես։ Իմ մոտ միշտ տպավորությունն է, որ ղեկին քյարտ շոֆերա սենց հեռախոսը ֆռցնում է ձեռի մեջ։ Ամեն պատվերից հետո ամենակարևոր երևույթը տաքսիների, որը վստահ եմ բոլորդ գիտեք, որն է, կարում ես գնահատես տաքսիստին։ Ով է գնահատե տաքսիստին, եկեք հասկանանք, գնահատել եք։ Ուրեմն 1-ից 5 բալային համակարգով կարում ես գնահատես տաքսիստներին, ասենք նես տպավորությունը, որ տաքսիստին ոչ թե կանչել ես կասյան, այլ գրատախտակի մոտ, մեծ մարդ է, գնահատականներ է ստանում, ասենք գնում է տուն, հետաքրքիր է, ինձ թվում է տաքսիստներ կան գնում են տուն են, որ մերը, պապան քեզ է կանչում, բա, որ էցում է, պապ, ինչ ես այսօր ստացել, արա, ոչ մի բան, պապ, լե իստորիատ բաց, Են որ բացում արա ես մեկ է ստացել արա ուրեմն ես այդքան ամեն ինչ անեմ արա որ դու գնաս Ռուսաստան բիզնեսներ դնես քո ուզած ձևով տակ տաս հետ գաս Հայաստան որ տաքսի դառնաս որ մեկ ստանաս արա որ ծնողն արա այդքան քո մասին մտածում արա պետք է թողեինք Ռուսաստանում բիզնեսները ծաղկեր որ նոր իմանայիր արա կան տաքսիներ բայց որ application չեն անգամ մեր օրերում ինձ թվում է բոլորը տեսել եք են որ բակերում տաքսիներ կան են որ հենց բակերի մուտքերի մոտ են կանգնում հիմնականում այդ հայաթի տղերք են լինում են որ սենց այնտեղ տաքսիստ ես այնտեղ որ սենց սև ակնոսներով ջայլ տղեկ են թրաշներով ճռճռան սպարտիվ կեկով որ թրաշը հակսվում է այս սպարտիվքին որ կամ քշում է ինքը շատ կոկի կոպել կամ քշում է հին բայց լավ պած Mercedes են որ երբ ասում ես սենց դանդաղ պարբրիսի վերից բան է մաքրում սենց դանդաղ մաքրում Են որ երբ մոտիկանում ես հարցնում ես ասում ես ազատես մի անգամից կոնտր հարցը ուր ես գնում ախպերս Մասիվ ասենք ասում ես չէ գազ չունեմ ախպերս ասենք պրոստը եթե դու գազ չունես ինչ պատասխան ես ինձանից սպասում ասենք ուր են գնում գազի զապրավկա գնացինք ախպերս Որ այնքան են հարցնում ուր ես գնում մասիվ չես կարա ինձ թվում է որ մի օր պետք է մոտիկանանք ասենք բարի օր ազատես ասի ասեմ բա ուր գնանք ախպերս ասա գնանք Բայց կան տաքսիստերի ուրիշ լևել, էտի բոլորդ գիտեք, են թանկ ու կրակ տաքսիները, այրոպորտի տաքսիները են, որ ենքան, որա, որ հաստատ դուք է նկատած կնեք, եկել եք այրոպորտից, են որ ենքան թանկ են ուզում, արա, ուզում ես հարցնես, ասես, բա ճամփինգ հանի անգամ են կերակրում մեջ է, բայց կա ուրիշ խումբ կա է այրոպորտ, են որ սենց դուրս ես գալի, բոլորդ հետ էլ լավս տայմ, սենց դուրս ես գալի այրոպորտ, են որ սենց գնում ես մեկը մոտիկանում, հաքսի պետք է Որ ասում ես չէ, ու մի վարկյան հետո կողքին է, տաքսի պետք է, հա, ես մի վարկյանում այնքան բան փոխվավ իմ մոտ, չես պատկերացնի, ես ասում եի կարող այրոպորտում մնամ, բայց կան շատ զգուշ նաև տաքսիստներ են, որ այրոպորտում սենց մոտիկանում են, որ տաքսի պետք է, արեմ, որ այնքան զգուշ է հարցնում, կես թվում է մարիխուանա է քշում, այդքան զգուշ է հարցնում, այսօր մեզ մոտ այստեղ է լեգենդար տաքսի ֆիլմաշարի դերասան Սամի Նասերին, եկեք ծափահարենք Ես ուզում եմ շատ հետաքրքիր մի հետաքրքիր թեմայից խոսեմ 1998 թվականին նկարահանվեց տաքսի 1-ը Ես խնդրում եմ որ մի հատված տաքսի 1-ից այս պայն էկրանին
1998 թվականին Ֆրանսիայում նկարահանվեց Տաքսի 1-ը, բայց որտեղ էին ֆրանսիացիները, երբ Հայաստանում նկարվում էր Տաքսի 1-ը, 1972 թիվ Ունենց չի, որ մենակ է սա։ Հիմա ուշադրություն էկրանին, մեկ հատված Տաքսի ֆիլմից։ Հատված տղամարդիկ ֆիլմից։ Տեսել եք, հա, տեսել եք։ Չի վերջանում, հատված Տաքսի ֆիլմից, տրամվայներով, հրաշալի մի հատված, ահա, օպ, բազ 1972-ը մոռացանք։ Այ։ Եվ վերջին հատվածը Արա Դե չէ լավ, էսի դժվարն է տղամարդիկում Դժվարն է Արա Վայ, կրի գալա Վայ, կրի գալա Սիրոյան ջան, գրիգին ոնց գտնեմ ցավը Արի, ցույց կտամ, ձեզ հետ գրիգներ, գնամ գրիգին ցույց տամ, մերսի շատ Գրիգա Շնորհակալություն գրիգին Շարժվում ենք առաջ Աջան Հա, գրիգ ջան Դժվար կարանակ շարժվեք առաջ, որտև կոլիսներում խնդիր կա Ինչ խնդիր? Քո խնդիրը չէ, էսի քիչ խնդիր չեմ ասի Ինչ ես առաջարկում? Կար ջան, առաջարկում եմ մի քիչ թինգը տաս Թինգը տա? Թինգը տաս Ես հո գիշերվա 4-ին հեռուստացույց նայող հայր չեմ, որ թինգը տամ Դե, բայց նայ, այսքան մարդ թինգը տվել, հա Մենակ ես ու դու ենք, որ թինգ չենք տվել, թինգը չտանք Դե թինգը տանք, ինչ Կարճ թինգը տանք, ժողովուրդ, կարճ Թինգը տանք Բարև ձեզ Ներկայացեք խնդրեմ Մենք ներկայացնում ենք դեմոկրատ կահույքի բրենդը Դեմոկրատ կահույք Դեմոկրատը Հայաստանում կարելի ասել միակն է իր տեսակով ու առաջարկով Ինչումն է մեր առանձնահատկությունը Մենք ներկայացնում ենք կահույք, որը թրենդային է որը, այսպես ասեմ, Եվրոպայի ցուցահանդեսներում առաջարկվող կահույքը, որը թրենդային է, որը նորամուծություն է, կարող է գտնել Հայաստանում արդեն դեմոկրատ կահույքի սրահում։ Շատ լավ, խնդրում ներկայացեք։ Ես Տաթևն եմ, դեմոկրատ կահույքի մենեջեր։ Շատ լավ։ Տաթև ջան, վստահ եմ բոլորը հենց հիմա տանջվում են այդ հարցից։ Ինչու դեմոկրատ։ Ես սպասում եմ այդ հարցին, եթե ինչու դեմոկրատ։ Բայց ընտրությունը ամեն դեպքում լիբերալ է ստեղծվել։ Այո։ Ինչու դեմոկրատ։ Թե ինչու դեմոկրատ, համեցեք մեր կահույքի սրահ եւ ձեր հարցի պատասխանը կգտնեք այնտեղ։ Հենց մտնում ես առաջինը հետ են ասում։ Այո։ Հենց ասես բարդես մա բանը նայ, ուրեմն մի օր։ Նախքան մտնել արդեն։ Դե չենք մտել, ասեք էլի իմաստենք։ Համեցեք մեր։ Ավելի։ Որտեղ է գտնվում, ասեցիք։ Դեմոկրատ կահույքի սրահը գտնվում է Իսակով 16 կոտորակ 4 հասցեում։ Երևի ավելի ժողովրդական բացատրեմ։ Կենտրոնից երբ որ գալիս եք Իսակով պողոտայով։ Ինչու կենտրոնից։ Ինչ են գալի։ Այդպես բացատրեմ։ Եկներեն հենց եմ որ ամպամտի կենտրոնից գաս, եթե գալիս ես։ Չէ, դուք եկեք կենտրոնից, այդպես բացատրեմ կհասկանաք արդեն։ Լավ, հասկացա։ Շատ լավ։ Ամերիկյան դեսպանատունը անցնում եք։ Պուտկի դեմով, Ամերիկյան դեսպանատունը իմ ավելի հայտնի է, քան կենտրոնը, տենց մի անգամից կարող եք ասել։ Լավ, ամերիկյան դեսպանատունը անցնում եք դեպի այրեպորտ ուղղությամբ։
Սեբաստիա Բագրատունյաց խաչմերուկ ուղիղանցնում եք, աջ կողմի վրա առաջին շենքն է։ Շատ ժողովրդական։ Այսինքն կահույքի սրահներից առաջին շենքն է։ Իսկ ձեր գովազդում էլ է տենց։ Դեմոկրատ կահույքի սրահ, նայեք, ուրեմն որ Չէ, իրա Լավ, բայց ինչու դեմոկրատ։ Չէ, լավ։ Խոսենք առանձնահատկություններից, ինչով է տարբերվում ձեր կահույքի սրահ մնացած կահույքի սրահներից, ինչով եք դուք գերում հաճախորդներին։ Մեր միտումը հիմնականում մարդու համար գերհարմարավետություն ստեղծելն է։ Մեր մեխանիզմները հենց ծառայում են դրան, այսինքն մենք ունենք բազմոցներ, որոնք մարդու ձեռքի մեկ հպումով կարող են վերածվել մեծ մահճակալի։ Ոյ սա արդեն հետաքրքիր է։ Բազմոցը դառնում է մահճակալ։ Այո։ Ուրիշ։ Մեկ հպումով նա ամենայնը։ Մեկ հպումով։ Ինչի։ Շատ գործ։ Ձեռքի հպումով։ Այո։ Ունենք բազկաթոռներ, որոնք ռելաքս են ապահովում մարդուն, այսինքն ռեկլայներ կոչվող մեխանիզմներ։ Կահույքի սրահ հաստատ։ Այո։ Ու հաստատ Իսակով 16 դրամ 4-ում, հա? Լավ, չեք, սա կատակ էր, ռելաքս, կահույքը ռելաքս է ապահովում մարդուն ոնց։ Տեսեք, ունենք բազկաթոռ, որը մաքսիմալ հարմարվում է ձեր մարմնին հարմար դիրքին։ Բավոր հիմա մենք սես կանգնենք ու ասենք չենք հավատում։ Դրա համար եք ասում եք ընդեղ կասենք։ Կհավատակ։ Երբ որ տեսնենք։ Բա ոնց տեսնենք։ Իե։ Նայե։ Նայե։ Խոսում, հա։ Թորսի։ Բարև։ Այս մեկ հպումով հայտնվեց։ Նայ, մի 6 հպումով բերենք մեջտեղ։ Երկու գրիժա ունեցող մարդիկ։ Այ հենց էտա գրիժա ես ունենում, հետո նստում ես սենց ու ռելաքս ես լինում։ Լավ հա, Կարճան։ Չգիտեմ, հո։ Հա։ Բայց ինչ է կարողանում անել այս հրաշ բազկաթոռը։ Ես ստիպված եմ ձեզ բեմ հրավիրել, որովհետև ես Այլ է, խնդրեմ։ Իմ համար սա հենց հիմա պրոստը հեռուստացույցի պուլտ է, ոչ։ Ձեզանից ով կբարձանա բեմ, որպեսի օգնի, որպեսի մենք Վրույրը հիմա ձեզ ցույց։ Վրույրին ծափարություն։ Վրույրն է մեր ռելաքսը ապահովելու։ Ես կխնդրեմ միկրոֆոնը տանք վրույրին, որպեսի Հա, միկրոֆոնը։ Հա, ռելաքս վրույրը։ Վրույրը ինքնի ռելաքսն է ապահովում։ Վրույր ջան։ Բայց արի ապահովենք Չարենցի ռելաքսը։ Հիմա ձեզ չենք դեմ չեմ։ Ահա։ Ահա, մի վախեցի։ Որ համոզվեք դուք ինքներդ։ Հələ։ Հա։ Ես եկատուն նստեցի։ Բայց ասեք, որ առանց օգտագործելու ինքը արդեն ռելաքս է, ուղղակի։ Առնում ենք։ Հա, չէ, իրոք։ Իրոք հարմար է, հետո։ Վահանակի օգնությամբ դուք այստեղ կարող եք տեսնել տարբեր դիրքերի համար նախատեսված ոճակները ու ինքներդ փորձեք, օրինակ։ Էդի թռնում ամի։ Ոտքերի համար նախատեսված։ Ոտքերի համարը ինչ պետք է անում։ Օրո, էսի տաքսին է։ Այս լրիվ, հա։ Չանես ջան, լավ, հա։ Yeah։ Հետո կարելի է դիրք նաև փոխել, որպեսզի մեր հանդիսատեսի համար սենց միջև վերջ որ Հետո էլ ինչ զարմանա հրաշ։ Yeah։ Սենց ուր եմ գնում։ Ուրա ձեզ պետք։ Դեպի ննջարան չէ, սա իրոք տաքսի ֆիլմի հայկական տարբերակն է։ Բազկաթոռ մեկը կարող ենք նկարել, չէ, իրոք շատ հարմար է։ Սա մեր բազկաթոռներից ուղղակի մեկն է, որ կարող ենք այստեղ ներկայացնել։ Մենք ընդհանրապես աշխարհի ամենաթրենդային կահույքներն ենք ստեղծում, հետևում ենք աշխարհի թրենդներին ու մեր կահույքի սրահում կարող են պատվիրատուները գտնել իրենց համար ամենահարմար կահույքը։ Իսկ թվում է Չարենցը արդեն պետք է որ հավաստի։ Չանցա առել է, դու չգիտես։ Չէ, իսկականից շատ հարմար է։ Լավ, իսկ ոնց ես վեր կենում, էդ էլ որ ցույց տաք։ Նայած քանի տարեկան եք, եթե ինքնուրույն կարող եք ինքնուրույն, ոչ կարող ենք օգնել նաև կնոպկայի օգնությամբ։ Չէ, ուզում եմ իմանալ։ Իսկ ես լուսին թռնում, հա։ Գիտեք ինչ, մեր տեխնոլոգները ընդհանրապես մտածում են նորարարությունների ուղղությամբ, եթե լուսնից պատվիրատու մի օր գա դիմի մեզ, հնարավոր է, չգիտեմ։ Հասկացա։ Չէ, իսկականից շատ հարմար է, միակ անհարմար բանն է, որ վրույրը միշտ կողքը կանգնած է, մենակ էդ է անհարմար։ Այս բազկաթոռը չի դռում։
Հասկանում եմ դուք ուրեք ուզում։ Չէ, ես եմ օթանավակայաններում տեղադրված մասաժով։ Մենք ունենք նաև այդպիսի բազկաթոռներ, մեր մոտ տեսականին շատ լայն է։ Ծափանենք վրույթին։ Դեմոկրատ կահույքի, բրենդային կահույքի սրա մեր ծափարությունները ձեզ, չէ, իրականում շատ հարմարավետ էր։ Իսկ ձեզ հետ բարից բուն իմաստով թինգը տալիս էին Չարենցը։ Իսկականից թինգը տվեցին, և գրիգը։ Շնորհակալություն։ Դե ինչ, սիրելի բարեկամներ, եկեք պատկերացնենք անհնարինը։ Իրոք, անհնարինը պատկերացնենք, որ մեր հարգարժան հյուրը Սամի Նասերին որոշել է բնակվել Հայաստանում, բնակություն հաստատել Հայաստանում և սկսել է վարել տաքսի։ Ձեր ուշադրությունը մեր էկրանին։ Գնացինք։ Որտեղից ես։ Կոնգոյից թե Կոտ դ'Իվուարից։ Ոչ այ ախպեր։ Արտաշացի տղա եմ։ Պրոստը առավոտից իրիկուն արևի տակ ճռռում եմ։ Give me my money, արա։ Վայ բարև ձեզ կներեք նենց եմ շտապում չեք կարա պատկերացնեք 2 ժամից ծնունդ եմ ոչ մեյքափս եմ անել ոչ մազերս եմ սարքել ոչ մանիկյուրս եմ փոխել մեզ հետ գիշներ չեմ հասցրել փոխել խնդրում եմ արագացեք քանի զեղչերը չի վերջացել մի հատ էլ շոր առնեմ գնանք էլ չեք հավատա բայց նենց եմ շտապում որ դաժե նստելու ժամանակ էլ չունեմ սիրուն ջան բարի ճանապարհ ես վասեցի այդ ցինական Million tarma fanatne, million tarma. Ես սաղ կինոն էտ նայել եմ, սաղ Սամի ջան Նոց ստորագրելի Սամի ջան հետ, ես թուղթը, ես գրիչ էլի, նոց ստորագրելի Դետևնելի Պրծով թուղթը, պրծով Ջեբիս էլի մի հատ տեստել Սամ ջան խնդրում եմ էլի Քոսերը Այրելս, տոնջելս, յար քոսերը Բարատ ջան, կլիգս ծննդաբերումը հասնենք ծննդատ ունելի ծավատ անեմ, բարատ ջան Նստի Ներսից քեզ զգամ եմ, հետո ներսից Ապեր 6 րոպեմ հասնես այրոպորտ, ես փողը քոննա
Մերսի աղբեր ջան, վալալա քեզ փողը քոննա։ Հազար ներողություն միսիե, դուք ինչ գործ եք անում, որ այրեպորտ հասնելու համար այսքան գումար եք վճարում։ Ես այրեպորտի տաքսիստներից եմ, հեսա մի ռեյս անեմ դրանից 4 անգամ շատ կաշխատեմ։ Այսամ ջան, դուխով ստորագրի, մի դու ինչ մեղք ունես, որ վրես ուրիշ ստորագրի տեղ չի մնացել։ Ստորագրի, դավայ, ստորագրի։ Նավալնո, նավալնո, Boxy, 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 imianın hası. İçi kanıkça, içi. Esa gazdan öpünden havadan içi bırakcan, kanıkça. Gazlı, sanki. Yaksa, molli. Ախպեր ես թե չեն ծխում, ցավը տանեն, ուզում ես 10 սաղ տարաքսնես։ Արա ախպեր։ Այդ չորորդը համար։ Քիչ հրաշված չես։ Թրաշված եմ։ Հրաշված չես։ Կարևորը մարդու հոգին թրաշված եմ։ Հելնա ինչ արագ ավտոյա գալիս։ Ուրա։ Որո։ Արա, էս ինչ արագ անցավ։ Էս ինչ արագ հասցրեց։ Բայց էս ինչ արագ անցավ։ Բայց կարևորը հասցրեց։ Կիսվենք էլի։ Կիսվենք էլի։ Bonjour, ոյ ասում եմ bonjour, կներեք, բարեք ձեզ, որ խնդրեմ ես շուկայիս առևտուրը կարանք տեղավորենք ձեր մեքենայի մեջ, եկեք օգնեք էլի ինձ։ Ցավը տանեմ, ֆուտբոլը սկսել է բեսամ տուշանում եմ, 5 րոպե պիտի ստադիոն լինենք, աղբեր ջան։ Բա դուք որ թիմից եք, հարգելիս։ Ինչ թիմ աղբեր ջան, ես տեի պերաշկի ծախուն եմ, պրոստը ապրանքը սարում էլ ասի շուտ հասնենք։ Բա ինչի այսքան քիչ մարդ ստադիոնում։ Քիչ։ Էսի Հայաստանի համար լիքն է աղբեր ջան։ Սենց ասեմ ասախ գցելու տեղ չկա։ Ընկերոջ ճակատին էլի Սամ ջան, ճակատին մի հատ խոձևերը մի հատ։ Աբը տանեմ շնորհավոր, տղա ես ունեցել։ Արա տղա եմ ունեցել մերրև ջանի տարապարի Տարատ ջանարա, տղա եմ ունեցել աղբեր, ուտեմ են պարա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 պարapar Շնորհակալություն մեր հայ Սամին հասերին, բայց իրոք խնդրեմ
մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից ժամը 9-ին Շանթի եթերում։ Եվ այսպես շնորհակալություն Quiz Accessories եւ Jennifer խանութների ցանցին։ Շնորհակալություն New Yorker խանութների ցանցին համագործակցության համար։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների գեղեցիկ մեյքափը ապահովելու համար։ Շնորհակալություն Meline գեղեցկության սրահին մեր աղջիկների աննախադեպ սանրվածքը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։